Arachini Eterum Dugditume Gilhavor Teman, Tavarum Artur Arabekan, Nebarevzes. Hayastani Varchapet Narsana Grume, vor Nahort Shapatvan Tatskum, Razmaka Kakanira Vichaka, Harafain Kovkasum, Ea Kanoren, Servele. Karabarutian Nistum Nikol Pashinyan Naselete, Azerbaijan, Orel Sharunak, Zorkere Kutakum Shapman Gatsiev, Hayastan, Azerbaijan, Sahmana Gatsi, Yerkainkov. Նախորդ շաբաթվա ընթացքում ռազմաքաղաքական իրավիճակը մեր տարածաշրջանում էականորեն սրվել է։ Պատճառն այն է, որ Ադրբեջանը օրեր շարունակ զորքեր է կուտակում Լեռնային Ղարաբաղի շփման գծի եւ Հայաստան-Ադրբեջան սահմանագծի երկայնքով։ Ադրբեջանական մամուլում եւ քարոշչական հարտակներում ավելի է ահագնացել հակահայկական ատելության ռետորաբանությունը։ Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ոտնձգությունների քաղաքականությունը շարունակվում է։ Սեպտեմբերի 1-ին ադրբեջանական զինուշը հերթական սադրանքը ձեռնարկեց Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Գեղարքունիքի մարզի Սոտքի հատվածում, որի հետևանքով զոհվեցին Պաշտպանության նախարարության 3 զինծառայողներ։ Այս սադրանքին նախորդել եւ հաջորդել են Հայաստանի զինված ուժերի կողմից Հայաստան-Ադրբեջան սահմանին հրադադարանի ռեժիմը խախտելու մասին կեղծ լուրերի տարածումը Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանը շարունակում է ապօրինի արգելափակված պահել Լաչինի միջանցքը։ Հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղում հասել է գագաթնակետին։ Ակնհայտ է, որ Ադրբեջան այս գործողություններով ի ցույց է դնում ընդդեմ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության նոր ռազմական սադրանք ձեռնարկելու իր մտադրությունը։ Նման սադրանքը հիմնավորելու համար շրջանառության մեջ են դրվում կեղծ եւ իրականությանը չհամապատասխանող թեզեր։ Նիկոլ Փաշինյանի կարծիքով իրավիճակն այնպիսին է, որ միջազգային հանրությունը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի երկրները պետք է լրջագույն միջոցներ ձեռնարկեն Հարավային Կովկասում նոր պայթյունը կանխելու համար։ Կարծում եմ իրավիճակն այնպիսին է, որ միջազգային հանրությունը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ երկրները պետք է լրջագույն միջոցներ ձեռնարկեն մեր տարածաշրջանում նոր պայթյունը կանխելու համար։ Միևնույն ժամանակ ընդգծում եմ Հայաստանի Հանրապետության հավատարմությունը 2021 թվականի դեկտեմբերի 14-ին Բրյուսելում, 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում, 2023 թվականի մայիսին Բրյուսելում ձեռքբերված պայմանավորվածություններին, ինչպես նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի վարչապետի կողմից ստորագրված Եռակողմ հայտարարությանը։ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հասցեագրման համար Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը միջազգային մեխանիզմի շրջանակներում եւ Լաչինի միջանցքի ապարգելափակումը համաձայն արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի փետրվարի 22-ի եւ հուլիսի 6-ի որոշումների էական է։ Այս ամենի հենքի վրա Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է եւ ցանկանում է խաղաղության եւ հարաբերությունների կարգավորման պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ, եւ մենք մեր հավատարմությունն ենք արտահայտում խաղաղության օրակարգին։ Միջազգային հանրությունն իր հերթին ակտիվացրել է հայտարարություններն ու դատապարտումները։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահի հետ, մեկ անգամ եւս կոչ է արել վերաբացել Լաչինի միջանցքը մարդասիրական, առևտրային եւ ուղևորափոխադրումների համար, միաժամանակ ընդունելով Ադրբեջանի զլերացուցիչ երթուղիների կարևորությունը։ Ալիևի հետ զրույցում Բլինքենն ընդգծել է նաև կողմերի միջև երկխոսության եւ փոխզիջման անհրաժեշտությունն ու փոխադարձ վստահության մտնոլորտի ձևավորման կարևորությունը։ Պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը ճեպազրույցում նշել էր, թե Միացյալ Նահանգները խորապես մտահոգված է Լեռնային Ղարաբաղում վատթարացող հումանիտար իրավիճակով, վերահաստատում է իր կոչը անհապաղ վերաբացել Լաչինի միջանցքը մարդասիրական, առևտրային եւ ուղևորափոխադրումների համար։ Ըստ Պատելի, Վաշինգտոնը շարունակել է աշխատել կողմերի հետ նախորդ մի քանի շաբաթների ընթացքում, թույլ տալու համար, որ մարդասիրական օգնությունը հասնի Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։ Միացյալ Նահանգների կոնգրեսի Թոմ Լանթոսի անվան մարդու իրավունքների հանձնաժողովում Արցախին նվիրված լսումներ են կայացել։
Հանձնաժողովի համանախագահ Քրիստոֆեր Սմիթը նշել է, թե սարսափելի հանցագործություն է ընթանում, ցեղասպանություն, որն իրականացվում է Ադրբեջանի իշխանությունների և բռնապետ Ալիևի կողմից. Սմիթի խոսքով Միացյալ Նահանգների կողմից Ադրբեջանին ցանկացած աջակցություն պետք է դիտվի որպես հանցակցություն. Միջազգային քրեական դատարանի նախկին դատախազ Լուիս Մորենո Օկամպոն լսումներին հայտնել է, թե կան ողջամիտ հիմքեր հավատալու, որ 2023 թվականին Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի դեմ ցեղասպանություն է իրականացվում։ Օկամպոն ասել է, որ մի ցեղասպանություն եղել է, երկրորդը պետք է կանխել։ Փորձագետը նաև նշել է, որ չի կարելի իրական բանակցություններ վարել ցեղասպանողի և ցեղասպանվողի միջև, դրա համար նախ պետք է դադարի ցեղասպանությունը։ Georgetown-ի համալսարանի պրոֆեսոր Դեյվիդ Ֆիլիպսը նշել է, թե Ադրբեջանի կոռուպցիոն ղեկավարության նկատմամբ պատժամիջոցներն ավելի արդյունավետ կլինեն։ Նաև հայտնել է, որ Արցախում Ադրբեջանի իրականացրած վայրագությունների հավաքագրման ծրագիր է իրականացնում, այն տեղեկություններ է պարունակում Ադրբեջանի էթնիկ զտումների քաղաքականության մասին։ Ցեղասպանության կանխարգելման Լեմկինի ինստիտուտը 126 էջանոց զեկույց է հրապարակել Արցախում Ադրբեջանի կողմից ցեղասպանության վտանգի վերաբերյալ։ Ինստիտուտը կից Թվիթերյան գրառմամբ նշել է, որ զեկույցի նախագծի հրապարակումը պայմանավորված է շրջափակման ծանր հանգամանքներով և Արցախի ու Հայաստանի սահմաններում Ադրբեջանի ռազմական կուտակումներով։ Խորապես մտահոգված ենք այն ամենով, ինչ ներկայում տեղի է ունենում և կարծում ենք, որ դա ցեղասպանություն է։ Միջազգային աշխարը շատ բան կարող է անել հայոց երկրորդ ցեղասպանությունը կանխելու համար, սակայն այն պետք է գործի համարձակ և արագ, գրված է Թվիթերում։ Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելն իր հերթին նշել է, թե Լեռնային Ղարաբաղի հումանիտար իրավիճակի լուծումը պատշաճ կերպով չիրականացնելը կարող է գործնական ազդեցություն ունենալ Եվրամիության հետ հարաբերությունների վրա։ Միևնույն ժամանակ, ըստ Եվրահանձնակատարի, Ադրբեջանի հետ 2022 թվականի հուլիսի 18-ին էներգետիկայի ոլորտում ստորագրված փոխմբռման հուշագրի կասեցում ներկայում չի դիտարկվում։ Հայտարարության մեջ նշվում է, որ Եվրամիությունը շարունակում է ուշադիր հետևել Լաչինի միջանցքում և դրա շուրջ տեղի ունեցող զարգացումներին և դրանց հումանիտար հետևանքներին։ Եվրամիությունը մեծ մտահոգությամբ հետևում է Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժի շարունակական սահմանափակումներին և Ղարաբաղի հայերի վրա ազդող մարդասիրական և անվտանգության լուրջ հետևանքներին։ Այս մասին ասվում է Եվրոպայի խորհրդում Եվրամիության պատվիրակության հայտարարությունում։ Նշվում է, թե Եվրամիությունն իգիտություն է ընդունել Ադրբեջանի իշխանությունների պատրաստակամությունը, ապրանքներ մատակարարել Աղդամ քաղաքով, բայց խորապես համոզված է, որ Լաչինի միջանցքը պետք է ապաշրջափակվի համաձայն նախկինում ձեռք բերված պայմանավորվածություններին և միջազգային դատարանի հրամանին։ Երեք տեղի է ունեցել Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի հանդիպումը, որին քննարկվել են Լաչինի միջանցքի արգելափակումը և հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղում։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեյչինովիչ-Բուրիչը ներկայացրել է մայիս-հուլիսին ԵԽ բարձրաստիճան պատվիրակության Հայաստան և Ադրբեջան կատարած այցերի արդյունքները։ Մի շարք պատվիրակություններ, այդ թվում Եվրոպական Միության պատվիրակությունը, հանդես են եկել Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակի վերաբերյալ հայտարարություններով։ Հայաստանի մշտական ներկայացուցիչ դեսպան Արման Խաչատրյանը շեշտել է Լեռնային Ղարաբաղի լիակատար շրջափակման հետևանքով ստեղծված հումանիտար և մարդու իրավունքների ճգնաժամը ժոպե առաջ կասեցնելու անհրաժեշտությունը։ Ըստ Հայաստանի ներկայացուցչի, որպես առաջնային հրատապ քայլ, Եվրոպայի խորհուրդը պետք է փաստահավաք առաքելություն գործուղի Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ, իսկ Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների և անվտանգության հարցերը պետք է լուծում գտնեն Բաքու-Ստեփանակերտ երկխոսության միջազգային մեխանիզմի շրջանակում։ Կանաչների եվրոպական կուսակցությունն է անդրադարձել Լեռնային Ղարաբաղի շրջափակմանը, նշել, թե ադրբեջանական ուժերն արգելափակում են մարդասիրական օգնության մուտքը Լեռնային Ղարաբաղ, դա մարդու իրավունքների կոպիտ խախտում է։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը երեք հանդիպել է Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների հետ, մանրամասներ ներկայացրել շփման գծի, ինչպես նաև Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով ադրբեջանական զինուժի կուտակումների վերաբերյալ, ընդգծել միջազգային գործընկերների կողմից ջանքերի գործադրման կարևորությունը, Ադրբեջանի հնարավոր ագրեսիան կանխելու նպատակով։
Ֆրանսիական Le Monde-ն էլ դատապարտել է միջազգային անզորությունը Լաչինի միջանցքը բացելու հարցում, նշել թե անզորությունն առավել դատապարտելի է, քանի որ Լեռնային Ղարաբաղի շրջափակման վերացումն այն շատ քիչ հարցերից է, որի շուրջ Մոսկվայում եւ Վաշինգտոնում առկա է կոնսենսուս. Միջազգային այս պասիվությունը կամ անտարբերությունը չափազանց երկար է տևել։ Լաչինի միջանցքի վերաբացումը մարդասիրական պարտավորություն է։ Բաքուն պետք է հասկանա, որ շրջափակման պահպանումը միայն կավելացնի անկայունությունը, որից տարածաշրջանն արդեն չափազանց շատ է տուժել, գրում է Պարբերականը։ Արցախի պաշտոնաթող նախագահ Արայք Հարությունյանը հրաժարականից առաջ հարցազրույց է տվել CNN-ին, նշել թե Արցախի ժողովուրդը հիմնավոր մտահոգություն ունի Ադրբեջանից ծագող ցանկացած ապրանքի անվտանգության վերաբերյալ։ Հարությունյանը նաև ասել է, թե հիասթափված է մինչև այժմ Եվրամիության և Միացյալ Նահանգների արձագանքներից։ Եվրոպայի և Ամերիկայի անգործության և ձախողումների հիմքում ընկած պատճառները հիմնականում աշխարհաքաղաքական են, որոնք ներառում են նաև Ադրբեջանից էներգետիկ կախվածությունը։ Ադրբեջանի սակայն միջազգային կոչերը բնավ չեն հուզում։ Զորքեր կուտակելուն զուգահեռ Ադրբեջանը կոշտացնում է հրետորաբանությունը։ Ըստ Ադրբեջանի նախագահականի պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ զրույցում Ալիևը հայտարարել է, թե Հայաստանը եւ Ղարաբաղի տարածաշրջանում Հայաստանի ստեղծած անջատողական ռեժիմը միտումնավոր կանխում են Աղդամ Ստեփանակերտ ճանապարհի բացումը։ Արեստական խոչընդոտներ են ստեղծում այդ ճանապարհի օգտագործման համար։ Նա ասել է, թե այդ ճանապարհն օգտագործելուց հրաժարվել է քաղաքական շահարկում է և կանխամտածված սուտ, պնդելու, որ այս տարածքում մարդասիրական կամ պարենային ճգնաժամ է։ Իսկ արտգործնախարար Ջեյհուն Բայրամովն էլ սպառնացել է, որ Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանին կապող ճանապարհը կարող է շրջանցել Հայաստանը։ Հունգարական և ադրբեջանական լրատվամիջոցներին տված հարցազրույցում նա նշել է, թե Ադրբեջանը որպես պլան Բ ունեցող պետություն կշարունակի այդ ուղղությամբ աշխատանքները և հնարավոր է, որ Հայաստանը դուրս մնա այդ հաղորդակցությունից, ինչից կտուժի։ Ադրբեջանի արտգործնախարարն ակնարկել է Իրանի տարածքով անցնող ճանապարհը։ Մասնավորապես Բաքուն ու Թեհրանը 2022 թվականի մարտի 11-ին փոխմբռման հուշագիր են ստորագրել Ադրբեջանը Նախիջևանին կապող նոր ուղու շուրջ, որի կառուցումը նախատեսված է Իրանի տարածքով Հայաստանի հարավային սահմանից 5 կիլոմետր հեռավորությամբ։ Այս պահին տեսակապով զրուցելու եմ հայ կառուցողական կուսակցության նախագահ քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Պարոն Ղուկասյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բարև ձեզ։ Այնինչ կատարվում է Լաչինի միջանցքում եւ հայ-ադրբեջանական սահմանում, կարծես այլ ավելի է ոգևորել միջազգային հանրությանը դատապարտող հայտարարությունների մասով։ Վերջին օրերին հայտարարություններ որքան ուզեք, անգամ միջազգային հեղինակավոր պարբերականներն են անդրադառնում ստեղծված իրավիճակին և մեջբերում պետությունների, ղեկավարների և ամենատարբեր միջազգային կառույցների ներկայացուցիչների խոսքերն ու դատապարտող կոչերը։ Ադրբեջանի, սակայն, միջազգային կոչերը կարելի է ասել բնավ չեն հուզում, դրան զուգահեռ զորքեր է կուտակում հայ ադրբեջանական սահմանին, շփման գծում և կոշտացնում հրետորաբանությունը։ Ալիևին չի հետաքրքրում որևէ բան։ Մենք ունենք նախադեպ միջազգային դատարանի վճիռներ, որոնք անտեսում է Ադրբեջանի բռնապետը, միջազգային հանրությունը, դերակատարները նաև վերջին շրջանում բարձրաձայնում են Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու փաստը, բայց Ադրբեջանը շարունակում է զորքերի կուտակումը, շփման գծում հայ-ադրբեջանական սահմանում ամենօրյա ռեժիմով հրադադարի խախտումը, համեցեք։ Իմ կարծիքով, Արտուր, բոլոր որոշումները արդեն ընդունված են։ Մենք հիմա խոսում ենք, բայց այս ժամին, հենց այս պահին, արդեն 4 ժամից ավել Թուրքիայի հետախուզական ինքնաթիռը Bichking Air 350ER մատնիշի, դա Հեռավար հետախուզության ռադիոէլեկտրոնային համակարգ կրող ինքնաթիռը թռնում է Թուրքիայի և Իրանի սահմանով և ըստ էության հետախուզում է Մեղրիին հարակից Իրանի հատվածը, այդ տարածքը, այսինքն սա արդեն կարելի է ասել ռազմական գործողություններին անմիջապես նախորդող գործողություններ։
ca մեծ հավանականություն, որից որ եւ մենամեծ մտահոգությունը ունի հավանաբար Թուրքիան եւ Ադրբեջանը, որ Իրանը անմասն չի մնա այս իրավիճակում եւ բնականաբար Ադրբեջանի ռազմական գործողությունները ուղղաց են նաեւ Իրանի հնարավոր գործողությունների արկած դրվածություն ցուցաբերել։ Ըստ էության այն դասավորությունը, որ հիմա կա, կայում է, որ բոլոր որոշումները արդեն ընդունված են եւ գտնվում են ինչ որ իրականացման փուլում, դեռ վերջի հրահանգը տրված չէ բնականաբար։ Եվ այն շքերթը հայտարարությունների, որը դուք ասացիք, նպատակ ունի հետ պահել Ադրբեջանը այս հերթական անգամ պատերազմի սանձարձելու գործողություններից եւ առհասարակ հրաժարվել Արցախը ուժով շրջապակման միջոցով արցախցիներին ադրբեջանի քաղաքացիություն ընդունելու այդ հարկադրանքից կամ առհասարակ Արցախից հեռանալու, այսին է վերջնագիրը Ադրբեջանի ուված Արցախի հայերին։ Եվ նման պայմաններում իհարկե ապաշրջապակումը նույնպես գլխավոր այստեղ հարցը, որը որ տեսնում ենք, որ կարող է բերել նոր պատերազմ։ Պարոն Ղուկասյան, այսինքն նշանակում է որոշող դերակատարները արդեն ամեն ինչ հստակ պլանավորել են եւ այն ինչի մասին վերլուծական եւ քաղաքագիտական շրջանակները կանխատեսումներ են անում, առաջիկայում իրականություն է դառնալու խոսքը հնարավոր էսկալացիոն գործողությունների մասին է։ Ադրբեջանի նախագահը, պետք արտուղար Էնթոնի Բլինքենի հետ հեռախոսազրույցի ընթացքում նշել էր, որ Հայաստանի իշխանությունը, ղեկավարությունը նաեւ Արցախում խոչընդոտում են Աղդամ Ստեփանակերտ ճանապարհի բացմանը։ Ջեյհուն Բայրամովը նաեւ խոսել էր, բարձրաձայնել էր պլան B-ի մասին։ Այո, ռազմական պլանները մշակվում են նախապես եւ իրենք շատ աշխատատար գործընթաց է ռազմական պլանների, ռազմական օպերացիաների մշակումը, պատրաստումը եւ իրականությունից առաջ այդ ամբողջի կազմակերպումը եւ այնինչը, որ հիմա արդեն մենք տեսնում ենք, վկայում է, որ պլանավորումը, այն պլանավորումը, որը որ արվել էր ռազմական ոլորտում Թուրքիայի ռազմական ղեկավարության կողմից, Ադրբեջանի ռազմական ղեկավարությունը այստեղ ավելի շատ կատարողի դերում է, արդեն ի կատար է ածվում։ Ադրբեջանում պահեստազորայինների ավակ է հայտարարված, արդեն 5-րդ օրը գնում է այդ գործընթացը, ռազմական շարժումները շարժվում են դեպի իրենց նախատեսված մարտական շրջանները, որտեղ պետք է կուտակվեն ռազմական գործողություններից առաջ եւ ինչպես ասեցի, հետախուզական գործողությունները արդեն դրված են գործի, այսինքն այդ օրինակը, որ գրեցի, մենք խոսում ենք իսկ այս պահին ռազմական աշխատանք է կատարվում Թուրքիայի օտաչուների կողմից, իրենք հավաքում են տեղեկություններ, հետախուզում են Արաքսին հարակից այդ տարածքում գտնվող Իրանի զորամասերի վիճակը, զորքերի շարժը, հնարավոր եւ այլն։ Որն է Հայաստանի անելիքը այս դեպքում, ամեն ժամը ամեն վարկյան սпасել հնարավոր հարցակման եւ դրա կանխարգելմանը պատրաստվել։ Այս պահի դրությամբ Հայաստանի իշխանությունները, կառավարությունը արդեն ունի բավարար հիմքեր ռազմական դրություն մտցնել Սյունիքի մարզում առնվազն եւ հայ-ադրբեջանական շփման գծի ողջ երկրորդ։ Երկրորդը, Հայաստանի պաշտպանության մասին օրենքը նախատեսում է նաև աշխարհազոր, որը որ իրականացվում է
տարածքային կառավարման մարմինների միջոցով եւ այդ օրենքի պաշտպանության մասին օրենքի դրույթների համապատասխան հիմա արդեն համայնքների ղեկավարների տեղակալները սահմանամերձ գոտիներում պետք է սկսեն տարածքային այդ պաշտպանության գումարտակների հավաքագրելը, պատրաստելը եւ դրան համապատասխան աշխատանքները։ Այս պահի դրությամբ իմ տեղեկություններով զինված ուժերը Հայաստանի եւ Արցախի բերված են մարտական առաջի պատրաստության եւ պատրաստվում են պաշտպանական օպերացիա իրականացնել, որը որ իր հերթին մշակվել է մեր ռազմական ղեկավարության կողմից բնականաբար։ Եվ այստեղ նաև գնում է դիվանագիտական աշխատանք, տեսնում ենք, որ տարածաշրջանում հիմա ավարտվել են, թե ավարտման փուլում են գտնվում զորավարժությունները ԱՄՆ-ի Վրաստանում, որտեղ աննախադեպ մեծ թվով ամերիկյան զինվորներ էին մասնակցում 176-րդ դեսանտային, օդադեսանտային դիվիզիայի մոտ 1200 զինվոր միայն ԱՄՆ-ի կողմից չհաշված մնացած ՆԱՏՕ-ի անդամությունների զորախմբերը բրիգադայի մակարդակի զորավարժություններ էին։ Սեպտեմբերի 11-ին Հայաստանում սիմվոլիկ առումով դա նշանակություն ունի, բնականաբար ավելի շատ այս ստեղծված իրավիճակի համատեքստում հայ-ամերիկյան զորավարժություններն են մեկնարկում ԶԱՐ գյուղում։ Եվ ըստ էության շատ լարված վիճակ է առաջացել Վրաստանի ներսում, այնտեղ քաղաքական ճգնաժամ է, եւ բացառված չէ, որ այդ քաղաքական ճգնաժամի պատճառը նույնպես տարածաշրջանում ստեղծված իրավիճակն է։ Վրաստանում արդեն իհայտ է գալիս Թուրքիայի մեծ ազդեցությունը իշխող ուժի վրա, վրացական երազանք այդ քաղաքական ուժի վրա, եւ նույնիսկ գնում է կոնֆլիկտ Արևմուտքի հետ, Եվրոմիության հետ եւ ԱՄՆ-ի հետ, հավանաբար, որովհետեւ իմպիչմենտի գործընթացը, որ նախաձեռնել են իշխող ուժը, դա ըստ էության այդպիսի քայլ է, որը որ հակառակությամբ է Վրաստանի դեպի ՆԱՏՕ ինտեգրման քաղաքականությանը, դեպի Եվրոմիություն ասոցիացման եւ անդամության քաղաքականությանը։ Այսինքն կարծես թե հասել է այն պահը, երբ որ խաղաքարտերը բացում են խաղացողները եւ ինչ ռեսուրսներ ունեն դնում են սեղան։ Հայաստանում շատ ակտիվ է կառավարության մեջ հավաքագրված թուրքական լոբին, որը որ նույնպես արդեն բացահայտ եւ այսպես ասած անթակում է գործում եւ մեծ ազդեցություն ունի իշխանությունների որոշումների վրա, եւ Թուրքիան այսպիսով սկսում է Արաքային Կովկասի գրավելու իր ծրագիրը, կարելի է ասել։ Բնականաբար Իրանը փորձում է դրան հակադրվել, եւ մինչ այս ամենը Իրանի եւ Թուրքիայի ներկայացուցիչների միջև հանդիպումը դիվանագիտական որևէ արդյունք չտվեց, այսինքն կողմերը չկարողացան գալ որևէ համաձայնության։ Գիտենք, որ Էրդողան-Պուտին հանդիպումը Սոչիում նույնպես չավարտվեց որևէ համատեղ հայտարարությամբ, ինչ-որ համատեղ գործողությունների վերաբերյալ, բայց այս ամենը այն դիվանագիտական աշխատանքն է, որը որ սպասարկում է այս իրավիճակը Թուրքիայի համար։ Թուրքիան դիվանագիտական դաշտ է ստեղծում իր գործողությունների համար, եւ այստեղ արդեն դասավորվածությունը քաղաքական ուժերի, թե աշխարհքաղաքական, թե ներքին, սկսում են բացահայտվել Թուրքիայի գործակալները, այսպես ասենք,
եւ Ադրբեջանում, եւ Վրաստանում, եւ Հայաստանում ցուցում են ակտիվ գործել, որովհետեւ եկել է իրենց X ժամը, երբ որ իրենք բոլորը միասին պիտի ամեն մեկը իր ուման այս ծրագրում ունեն։ Շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Հարգելի լսատիտողներ, զրուցում էի հայ կառուցողական կուսակցության ղեկավար քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Դուք դիտում էիք գլխավոր թեման՝ տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։